Ветер, ветер, помоги мне мою грусть. Արևոր առաքելությունունի Մարզում եմ 6 տարեկանից պատրաստում օկտեմբերի 30-ին մենամարտել ազերբայջանցի մարզիկի հետ։ Ոչ մրցաշարում ես քշելում եմ 70 կիլոգրամ, իսկ իմ հակառակորդը ազերբայջանը ներկայացնող Օլգան Սարգսյանը ներկայացնում է 77 կիլոգրամ։ Մարտեր առանց կանոնների սպորտաձևի միջազգային մրցաշարն այս անգամ կայանալու է Թբիլիսիում։ Սպորտաձևը ինքը պարանդմիլի մեջ բարբա, սամբո, ձյուդո, բոքս։ Հայաստանի ներկայացուցիչը 21 տարեկան է։ Նա հանդես է եկել նաև որպես մարզիչ։ Այնուհետև հասկացել է, ինքն իրենով պետք է զբաղվի և ներկայացնի իր երկիրը միջազգային մրցաշարերում։ Եղել է դեպքեր, որ գնալ մրցման ու պարտության վերադառնալ։ Չէ, դեռևս չի եղել, որ գնամ պարտվեմ, ես պրոֆեսիոնալ ենք ու բարելին չեմ տվել։ Դեռ հաղթում ենք տիրոջ կապով, դեմ որ Հայաստանը ներկայացնում, մի ձևի ոնց որ շատ է էլի տպավորությունը, որ ես պետք է հաղթեմ, ոչ տարբերակ չունեմ։ Ադրբեջանցի մարզիկի հետ հանդիպմանը վիրապնան համբերությամբ է սպասում։ Նշում է, չնայած հակառակորդը առաջատար է Ադրբեջանում, միևնույն է, վճռական տրամադրվածությունը չի խանգարում և փափագում է նրանց աչքի առջև վերբարձրացնել Հայաստան աշխարհի եռագույնը։ Այդ հանդիպմանը շատ եմ պատրաստել, որ իրան հանդիպեմ ու շատ եմ ուզեցել հաստատել ադրբեջանցի մարզիկի հետ ու աստծո կամքով եղել է, ցույց կտա արդեն ռինգը։ Առաջին անգամ լինելով ես մասնակցել եմ ադրբեջանցի մարզիկի հետ մրցանակի։ Հայ մարզիկը հայտնի է սպորտում որպես մանգուստ։ Մանգուստ ինքը շատ փոքր կենդանի է ու ինքը շատ արագ շարժվող։ Ինձ ասեցին մանգուստ նրա համար, որպես ես արագ եմ շարժվում ու ոնց որ ժամանակի չոտ եմ վերջացնում իմ մենամարտելը։ Անկախ իր գրած հաղթանակներից և հաջողություններից, Վիրաբը չի մոռանում Աստծուն։ Ես ինչը մարզում եմ սպորտով, փոքրուց ծառայեմ եկեղեցում ու պետք է միշտ ծառայեմ եկեղեցում, որպեսզի Աստծուն հարկ տամ ես։ Ես որ հաղթում եմ, չեմ ուզում, որ մարդիկ ինձ փառավորեն, թող փառավորեն մեր Տեր Աստծուն։ Ես ամեն իմ հաղթանակից հետո ծնկեմ գալու Աստծո առաջ, որպեսզի ես իմ հարկը տամ Տիրոջը։ Ունեք ձեր հետ իր, որ ռինգ մտնելուց առաջ ձեր մոտ է լինում։ Այո, իմ հոգևորական շորերն է և ես ադրբեջանցի մարզիկի հետ, որ պետք է մասնակցեմ, ես իմ համազգեստով եմ ներկայանալու, հոգևորական համազգեստով։ Որոշել եք, եթե հաղթեք հաղթանակը, ում եք նվիրելու։ Որ հաղթեմ, Աստծո կամքով նվիրելու եմ իր այս հիմնում եմ ներառվում պարտեստ Արևիկ Խաչատրյան, Արմեն Սարգսյան, Արարատ հեռուստաընկերություն։